Քանի դեռ գործում է բանականությունը, պետք է օգնել կարիքավորներին։ Գյումրու թիվ 3 դպրոցի աշակերտական հանրույթը հերթական անգամ հանդես է եկել բարեգործական նախաձեռնությամբ։ Քանի դեռ գործում է մեր բանականությունը, պետք է օգնենք կարիքավորներին։ Հենց այս կարգախոսով Գյումրու թիվ 3 դպրոցի աշակերտական հանրույթը հերթական անգամ հանդես է եկել բարեգործական նախաձեռնությամբ։ Կազմակերպված տոնավաճարի եւ համերգային ծրագրի շրջանակում հավաքագրված գումարը ուղղվելու է այն ընտանիքներին, ովքեր ավելի շատ ունեն օգնության կարիք։ Սնունդ, հագուստն ու պարզապես դրամական օգնությունը ընտանիքներին կհասնի ամանորի նախորեին։ Թիվ 3 դպրոցի նախաձեռնությանն այս անգամ միացել են հասարակական կազմակերպություններ, ուսանողներ, նաև այլ դպրոցների ներկայացուցիչներ։ Նախաձեռնությունը նաև միտված է համայնք դպրոց կապերի ձևավորմանն ու ամրապնդմանը։ Գյումրում մենք նկատի ունենալով բազմաթիվ խնդիրներ, փորձում ենք դպրոցը որպես կապող կողակ հանդեսացնել հասարակության հետ, այսինքն համայնք դպրոց կապը ակտիվացնել եւ այս արդյունքում ստանալ այնպիսի մի շահկապված մի խնորում, որի արդյունքում անմիջականորեն կշահեն բոլորը։ Պարտնյոր դպրոցներ ունենք Ավստրիայում եւ Գերմանիայում։ Մենք շատ բան իրենցից սովորեցինք։ Իրենց կրթական ծրագիրը, ամբողջ կրթական բովանդակությունը շաղախված է հասարակական աշխատանքի, աշխատանքով, սիրո, համերաշխության, մերձավորի հանդեպ ուշադրության եւ ուզում եմ միաժամանակ, որ երիտասարդները խնդրումների իրենց սևեռումը փոխեն մեկ այլ բանի վրա, այսինքն վերցնողից դառնան տվող։ Այս տարի որոշեցինք մի քիչ ավելի լայնացնել ֆորմատը եւ միջոցառմանը ներգրավել նաեւ համայնքի ուրեմն բնակիչներին։ Այսինքն հիմա այս միջոցառմանը ուրեմն իրենց մասնակցությունն են բերել Գյումրի քաղաքի եւ նաեւ Շիրակի մարզի բոլոր գյուղերի ու քաղաքների, ասենք շահագրգիռ անձիկ, ովքեր որ ինչ որ կերպ կարողացել են, ասենք նախաձեռնությանը օժանդակել, աջակցել։ Սա է ուղղակի մի քիչ սկզբնական շրջանում ունենք ֆորմատի փոփոխություն։ Որոշել ենք համերգային ծրագրով նախ սկսենք այդ արարողությունը։ Ուզում եմ, որ երիտասարդները իրենք որոշեն ում օգնեն։ Գումարի հավաքելուց հետո մենք նորից նիստ ենք անելու։ Իրենք առաջարկներ կանեն, կամ մեկ ընտանիքի, կամ մեկ հիվանդի, կամ մեկ զինվորի, կամ եթե իրենք գտնեն, որ պետք է մի քանի ընտանիքների օգնել, մենք սիրով նորից նոր տարվա նվերներով եւ որոշակի գումարով կայցելենք ընտանիքներին, կուրախացնենք տատիկ-պապիկներին։